Դիանա Հայրի հետ կապված ինչ տեղեկություններ ունեք եւ արդյոք կա որոշակի թվային տվյալ, թե որքան իրանահայ է այս ընթացքում եկել Հայաստան։ Որևէ տվյալ կոնկրետ չունենք, քանիսն են եկել, բայց կարող ենք ասել հետեւյալը. որևէ արտառոց հոսք, այսինքն մարդկային հոսք իրանահայերի դեպի Հայաստան, որը որևէ ձևով տարբերվում է նախորդ ժամանակահատվածների հետ, չունենք։ Այսինքն որպես այդպիսին հայերի փախուստ կամ չգիտեմ ոնց ձևակերպեմ դա, շարժ դեպի Հայաստան չկա, այո։ Այս պահին իհարկե անընդհատ փորձում ենք կապի մեջ լինել, պարբերաբար հնարավոր է լինում կապնվել, բայց հիմնականում ոչ։ Մարդիկ տներում են զգույշ, փորձում են պարզապես վտանգավոր վայրերից հեռու մնալ, տներում են մնում եւ այդ հույս ունեն, որ շուտով կվերջանա այս ամենը։ Իսկ վիրավորներ կամ զոհեր ունեք հայերի շրջանում։ Խոսք կար, որ թեթև վիրավորներ կային 2 հոգի, բայց կրկին տեղեկությունները այնքան Իրանցիների շրջանում իրանահայերի թեթև վիրավորներ կային, բայց շատ դժվար է այդ ամենը հաստատելը, հաճախ ասում են, հետո երբ որ փորձում ենք ինֆորմացիայի հետևից գնում ենք, փորձում ենք հաստատել, պարզվում է, որ կամ չի եղել, կամ այնքան աննշան է եղել, որ տեղյակ չենք։ Ներողություն, այս երկուսը հաստատված է։ Չէ, հաստատված չի, հաստատված չի։ Հիշում եք այդ ընդվզումների քաղաքական շարժման ընթացքում անընդհատ լուրեր էին պտտվում, թե քանի զոհված հայեր կային եւ այլն, բայց վերջում պարզվեց, փաստորեն այդ ուռճացված թվերը, մեղմ ասած, իրականության չեն համապատասխանում։ Պարոն Սինանյան, քանի որ դուք հաշվետվություն եք ներկայացնում ձեր ոլորտի հետ կապված, մի այսպիսի հարց, քանի որ վերջին շրջանում մենք հասկացանք Նիկոլ Փաշինյանի հայտարարությունից, որ դուք նաև պետական կառույցի ներկայացուցիչ եք, որ արդեն հրահանգ կա, որ Արցախի հետ կապված որևէ թեմա չպետք է արծարծել, որովհետև դա կարող է հրահրել պատերազմ և դա արտաքին քաղաքականությանը համահունչ չէ։ Արդյոք Սփյուռքին տրվել է այդ մեսիջը, արդյոք սփյուռքահայերին տրվել է կառույցների նկատի ունեմ, որ այլևս Արցախի հետ կապված ցույցեր, թեմաներ չարծարծել, որևէ ձևով Արցախի մասին չանդրադառնանք դրսում։ Իհարկե ես կարող եմ պատասխանել միայն նրա մասին, որքանով ես եմ տեղեկացված, ոչ, չի տրվել, նման ցուցում չի եղել որևէ մակարդակով, որևէ կառույցի, որևէ անհատի Սփյուռքում, ավելին ասեմ, որ նման ցուցում չի տրվել նույնիսկ մեզ, օրինակ ինձ նման ցուցում չի եկել վարչապետից եւ վարչապետը իմ անմիջական ղեկավարն է, հետեւաբար միայն կարող եմ ասել, որ ոչ։ Այսինքն դուք Արցախի շարժման հետ կապված որ հայտարարություններ անեք, չեք շեղվի։ Ես գիտեմ, թե ինչ հայտարարություններ կանեմ եւ ինչ հայտարարությունները համահունչ են մեր այսօրվա արտաքին քաղաքականությանը եւ այդ սահմաններում գիտեմ ինչպես մնալ, բայց որևէ ուղղություն, որ ինչպես դուք ինչպես ձևակերպեցիք, չի եղել։ Պարոն Սինանյան, տեղեկությունները, որ Գերմանիայից երկու ինքնաթիռ է եկել արտաքսված հայերով, ճիշտ են, իրականությանը համապատասխանում են։ Տեղյակ չեմ, որովհետեւ դա միգրացիոն ծառայության խնդիրն է, սրանք սա Սփյուռքի խնդիր չէ։ Տեսեք, ի սկզբանե եթե մարդկանց արտաքսել են, նշանակում է այդ մարդիկ ոնց որ Սփյուռք չեն, այդ մարդիկ անօրինականորեն են այնտեղ գտնվել, այդ նույն խնդիրը Միացյալ Նահանգների հետ կա եւ պարբերաբար Միացյալ Նահանգները արտաքսում են։ Պարոն Սինանյան, Ռոբերտ Քոչարյանը, որը հայտնի դարձավ երեկ լինելու է Հայաստան դաշինքի վարչապետի թեկնածուն, ասում է՝ մինչեւ այս իշխանությանը Փաշինյանին չհեռացնեմ, չեմ հանգստանալու, եւ իշխանության գալու դեպքում դուք բոլորդ պատասխան եք տալու այն, ինչ արել եք Հայաստանի հետ, Արցախի հետ կապված, սա ինչպես կմեկնաբանեք։ Գիտեք, միակ պատճառը, որ նա նման հայտարարություններ է անում, նա է, որ ինքը պատասխան չի տվել իր արածների համար եւ որի համար ես շատ ցավում եմ, որովհետեւ պատասխան տված լիներ, տենց բաներ Ինչի համար պետք է պատասխան տար։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը աշխարհի ամենաաղքատ, ամենահետամնաց երկրի վերածելու համար, նրա համար, որ ինքը հարստացավ, իսկ երկիրը դարձավ թշվառների երկիր, անպաշտպան, անպաշտպանունակ, այդ ամենի համար, այն ամենի համար, որ տեղ ունեցավ Լեռնային Ղարաբաղի հետ 20 թվականի, 23 թվականի, այդ ամենի համար։ Պարզապես ինքը ղեկավար պաշտոն չէր։ Քոչարյանը մեղավոր 23 թվականի Իհարկե։ Բայց ոչ միայն նա, բոլորը հերթով մեղավոր են, բոլորը իրենց դերն են խաղացել, որ պետություն կայացնելու, դուք գիտեք ինչ եմ ասում, պետություն կայացնելու գործընթացը ձախողել են, իրենք ձախողել են։ 94 թվականի բացարձակ։ Այսօր վերջին տարիների ընթացքում վերջապես պետությունը կայանում է, այսինքն սկսում են կայանալ համակարգեր, առանց որի պետություն չկա, պետության ֆասադ կա, մի բան, որը կար մինչև 18 թվական։ Պարզապես խոսքը մեր մեջ, պարոն Սինանյան, արդեն 8 տարի է, ոչ Քոչարյանն է իշխանության, ոչ նախկինները, դուք եք իշխանության, էլի, բայց ասում եք, որ Քոչարյանն է մեղավոր։ Հա, մենք ենք եւ դուք եք պատասխանատու։ Հասկացա, եւ այո, այս 8 տարիների ընթացքում պետական բյուջեն մոտ եռապատկվել է, պետությունը վերջապես սկսել է, նոր ասեցի, սկսել է ձևավորել համակարգեր, կառույցներ, սիստեմներ, առանց որի պետություն չի լինում։ Այդ ընթացքում այսօր են օկուպացվել։ Դե հիմա նոր, Արեգ ջան, նորից վերադառնանք։ Ես ասեցի, եթե դու չես զարգացնում տնտեսություն, հերթով, եթե դու չես զարգացնում տնտեսությունը, եթե դու նենց ես ավիրում երկիրը, որ մարդիկ միլիոնից ավել մարդ հեռանում են երկրից, եթե դու զրկվում ես արդյունաբերական ամբողջ բազայից, եթե կրթական համալիրը համակարգը իջնում է պլինդուզից ավելի ցածր, եթե դու չես ստեղծում համապատասխան սպայական կազմ, եթե քո բանակը լինում է վատ հանդերձավորված, վատ զինված, վատ կրթված, ինչի մասին է խոսքը։ Այսինքն դուք ոնց եք պատկերացնում, որ իշխանություն է գալիս նոր մարդ ու մի տարի հետո կարողանում է փրկել ամբողջ վիճակը։ Չի ստացվել։ Դուք Քոչարյանի տարիներին, եթե չեմ սխալվում, դրսում եք եղել, ճիշտ է։ Ես շատ վստահ պնդում, որ ամեն ինչ վատ էր։ Ուրեմն 32 տարիների ընթացքում, որ ես Հայաստանում չեմ եղել եւ այո, այնտեղ կրթություն եմ, մեծացել եմ, կրթություն եմ ստացել, հետո աշխատել եմ, հետո այնտեղ նաեւ քաղաքական գործունեությամբ եմ զբաղվել։ Այդ ընթացքում ես ի տարբերություն շատ եւ շատ հայերի, ամառներս հաճախ անցկացրել եմ Հայաստանում։ Ես 93 թվականին դեռ առաջի պատերազմի ժամանակ եկել եմ Հայաստանում եմ աշխատել, որպեսզի իմ ժողովրդի հետ լինեմ։ 95 թվականին եկել եմ եւ կամավորական սկզբունքներով աշխատել եմ առաջին նախագահի աշխատակազմում, Ժիրայր Լիպարիտյանի օգնական եմ եղել։ Դրանից հետո 97 թվականին եմ եկել, ժամանակ եմ անցկացրել, դրանից հետո միշտ ակտիվ եմ եղել, կապված եմ եղել Հայաստանի հետ միշտ, այսինքն եթե ձեզ թվում է որ չեմ եղել, դա նշանակում է որ չեմ տեսել թե ինչ է տեղի ունենում, չեմ տեսել թե աչքիս առաջ ոնց է երկիրը դեպի անդունդ գնում, չի նշանակում։ Բայց հետաքրքիր է, պարոն Սինանյան, դուք խոստովանեցիք, որ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ խաբել եք ժողովրդին, որովհետև ասում եք Քոչարյանը պատասխանատվության չի ենթարկվել, ցավում եմ դրա համար։ Դուք 18-ին, 21-ին մուրճը ասում եք, սա իրավական առումով իջնելու է այն օրինախախտների գլխին, բայց այս լրացավ եւս մեկ կառավարման շրջան եւ ժողովրդին տված խոստումը կյանքի չկոչվեց։ Տեսեք, Նարեկ ջան, ուրեմն այդ ամենը կապված է եղել շատ բաների հետ, ներառյալ մեր դատական համակարգի բարեփոխումների հետ, կադրային քաղաքականության հետ եւ այլն եւ այլն։ Ես պարզապես իմ ցավն եմ արտահայտում, որ այդ մարդը այսօր կարողանում է կանգնի հանրության առաջ եւ նման հայտարարություններ անել, եւ այո, դա նրա պատճառն է, որ ինքը իր տեղում չի այսօր։ Որտեղ է իր տեղը։ Գիտեք։ Չէ, չգիտեմ։ Պատիժը։ Պատիժը։ Ճաղերի հետևում, այսինքն պետք է լիներ։ Մարդիկ, ոչ միայն ինքը, բոլոր այն մարդիկ, որոնք մասնակցել են Հայաստանի պետության անկմանը մինչև 18 թվականը, բոլորը պիտի պատասխան կրեն իհարկե։ Ովքեր են այդ մարդիկ։ Լավ էլի։ Իսկ Արցախը հանձնելու, մեր երկիրը օկուպացնելու համար ե՞րբ է պատիժը հասնելու այս իշխանության եւ Նիկոլ Փաշինյանին։ Բայց ձեզ նոր ասեցի, որ պատիժը իրենց չպիտի հասնի Նիկոլ Փաշինյանին։ Բայց դուք եք այդ անձերը, հետո ինչ, այ քեզ բան։ Այ հետո ինչ, այսինքն մի հատ ձեզ հասարակ ձեզ օրինակ տամ։ Մարդը, ասենք, հարբեցողը կլինիկական հիվանդություն ունի, լյարդի ցիռոզ է ստացել, խմում է, խմում է, խմում է, խմում է, վերջի վայրկյանին գալիս է մի հատ բժիշկ, ասում են փրկի կյանքը։ Ու բժիշկը չի կարողանում կյանքը փրկել։ Բայց գուցե այդ վերջ եկած բժիշկն էլ լավ բժիշկ չի եղել։ Դե հիմա լավ ա եղել, ասաբա եղել։ Բայց կարող է հրաժարական տալ եւ ասել ես չեմ կարողանում իրավիճակը փոխել, բուժել եւ ես հրաժարական հեռանում եմ։ Դա այ դա, այ դա, այ դա պատասխանատվություն կրել չէր լինի։ Չէ, տեսեք, դա անպատասխանատվություն է։ Ձեր ասածամբ որևէ չի նշանակում թող հրաժարական տալ։ Անկեղծ լիներ հանրության հետ եւ ներկայացնել իրավիճակը։ Իրավիճակը ներկայացրել է այնքանով, ինչքանով ինքը տեղյակ է։ Ասում էր Ասել է զրոյական կետից եք սկսել, ձեր կետից սկսել եք, հասել եք այս վիճակին։ Լավ, ես ձեզ պատասխանեցի։ Հիմա արդեն պոլեմիկայի մեջ ենք։ Նաև Թուրքի հետ կապված ես հարցնում։ Թուրքի հետ կապված նաև այսպիսի տեղեկություններ կան, որ անընդունելի է եկեղեցու դեմ գործողությունները, որոնք տարվում են Սփյուռքահայերի շրջանում, եւ այս ամիսների ընթացքում նաև աշխատանք է տարվել Սփյուռքում գործող թեմակալ առաջնորդների հետ, որ միանան Փաշինյան օրակարգին կաթողիկոսի դեմ, բայց անհաջող է անցել եւ նրանք չեն միացել։ Դուք ինչ տեղեկություններ ունեք, ինչ արձագանքներ այնտեղ։ Նա ուզում եք ասեք ձեր ասած ճիշտ է թե չէ, դրան պատասխանեմ։ Դուք որտեւ դուք նոր դուք ինչ որ նարատիվ պատմեցիք, այսինքն նրանք չեն աջակցում այն գործընթացին, որ Փաշինյանը առաջ է տանում։ Որ ասում եք արձագանքեք Սփյուռքից կարծիքներ, ինչ կարծիքներ են, կոնկրետ կասեք, ում մասին է խոսքը։ Սփյուռքահայերի մասին է խոսքը, ովքեր որ չեն միանում գործընթացին, թեմակալ առաջնորդները, ովքեր որ փաստորեն չեն միացել գործընթացին, թեև նրանց հետ աշխատանք է տարվում։ Որոնք միացել են։ Հիմա հարցնում, հիմա հո շատ քիչ են, միացնողները եղել են, միանողները եղել են։ Հովնան Սրբազանը, ԱՄՆ-ի թեմակալ առաջնորդը, որը հետ կանգնեց։ Լավ, այդ Հովնան Սրբազանին կհարցնեք, հարցը դա չի։ Դուք որ ասում եք Սփյուռքը եւ այլն բան, դուք հասկանում եք որ ով ասաց ձեզ։ Դե մենք չենք տեսնում այդ աջակցությունը, որ կա փաստորեն թեմակալների։ Ինչպես են աջակցում։ Բայց դուք ինչով չեք տեսնում։ Որ չեն միանում Փաշինյան օրակարգին։ Ով ասեց չեն միանում։ Բայց ով ասեց որ չեն։ Ով ասեց չեն միանում։ Բայց ձեզ ով ասեց որ չեն միացել։ Կարող է միացել են։ Դուք խոսում եք, դուք ասենք Սփյուռքի հետ խոսում եք երբևէ։ Դուք տեղեկություններ ունեք, որ միացել են։ Իհարկե, շատ շատերը։ Շատ շատերը։ Անհատներն բայց չի հրապարակում, այսինքն թաքուն գործողություններ ա միտինգ էին անում, ասում էին, որ դեմ ենք այս ամեն ինչին եւ այդ եկեղեցու մոտ բան էին անում, բազմաթիվ մարդիկ մոտ մեկ ամիս առաջ։ Եվ ասենք ազատ երկիր, հա, մեկ ամիս առաջ բազմաթիվ մարդիկ դուրս են, բազմաթիվ մարդիկ դուրս գալը ոչինչ չի նշանակում։ Այնտեղ չերեմուխա չեն նետում բողոքի դուրս եկած մարդկանց վրա, ճիշտ է, ազատ երկիր է։ Չերեմուխա չէ, այնտեղ դուք երևի լավ համակարգի հետ, դուք համակարգի հետ լավ ծանոթ չեք։ Ես որպես մարդ, որը քաղաքապետ ա եղել, ունտեղ շատ լավ ոստիկանապետ։ Զարիա 3, ներողություն։ Ձեզ ասեմ, եթե այնտեղ որևէ մեկը, եթե այնտեղ որևէ մեկը իր չափերը անցնի, այնտեղ ամեն տեսակի ուժեր կգործադրվի։ Եթե որևէ մեկը օրենքը խախտի, տենց հեքիաթներ մի պատմեք, որ չերեմուխա չեն օգտագործում։ Զարիա 3 շատ ուրիշ բաներ կօգտագործեն, թե ծանոթ չեք, օրինակ, մի քանի միջադեպեր կան, թե ոնց, երբ որ մարդիկ փորձում են ուժ գործադրել պետության դեմ, Ամերիկան ոնց է դրան արձագանքում։ Պարոն Սինանյան, կրկին պետք է անդրադառնամ Ռոբերտ Քոչարյանի հայտարարություններին, ասում է՝ չեմ հանգստանա, մինչև քո պահականներին չհեռացնեմ։ Անհանգիստ մնալու է մարդը, ինչ Ու նաև ասում է, ոչ մի առաջնորդ իմ չափ փորձ չունի, վարչապետը սիրելու համար չէ։ Ինչպես կմեկնաբանեք։ Ինչի թալանի գողության փորձ։ Ամոթ չի, այսինքն գոնե չխոսի փորձի մասին։ Այսինքն ասում է թոշակները եկա իմ օրոք կրկնապատկվեց, այն ինչ էր Կովկասյան ինչ էր տնտեսական, Կովկասյան վագրը տնտեսական աճ ապահովեց։ Լավ, ծիծաղացինք, անցանք առաջ։ Այս ինչ եք ծիծաղելի համարում երկրորդ նախագահի։ Բան, դուք ասեմ երկրորդ կարիերա ունեք ստենդափ կոմիկներ։ Վատ Նարեկ ջան, վիրավորական իմաստով չեմ ասում, լավ, հաջող աստված։ Երկրորդ նախագահի խոսքերն եմ ձեզ փոխանցում։ Սա հումորային ժանրից ասենք, բան ա, տրագիկոմեդիա, ուրախանում եմ, բայց ներքուստ լուրջ ցավ եմ ապրում իհարկե։ Չեք կարծում իշխանափոխություն կարող է լինել, այդ վտանգը չեք տեսնում։ Չէ։ Ինչու եք այս Իշխանափոխություն նախ սխալ բառ է, որովհետև ընտրություններ են տեղի ունենալու, այդ իմաստով, այսինքն ընտրությունների միջոցով փոխվելու է, այլ ուժ է գալու։ Տեսեք, քանի որ Հայաստանը ժողովրդավարական երկիր է, իմ երազն է, որ Հայաստանում միշտ իշխանությունը փոխվի ժողովրդական, ժողովրդավարական ընտրությունների միջոցով, եւ դա տեղի է ունենալու մի օր, անկասկած, անխուսափելիորեն, եթե տեղի չունենա, որ մենք պրոբլեմ ունենք այս երկրում։ Դա լինելու է, այս անգամ չի լինելու։ Ինչի համար, որովհետեւ ես պարզապես ասեմ, նայում եմ, թե ով է ուզում իշխանության գալ ու ասենք ձեր բերած օրինակները, ասես Ուժեղ Հայաստանն է ուզում գա, որ ուժեղ Հայաստան ունենանք, Սամվել Կարապետյան։ Դե կարծում եմ, որ չեն գալու։ Ինչի՞ լավ բաներ է խոսում։ Դե չեն գալու։ Գիտեք, ի սկզբանե եթե Այդքան լավ Մի րոպե, դուք իմ կարծիքն եք հարցնում։ Հա, ես իմ կարծիքն եմ հայտնում։ Ինչով է պայմանավորված։ Դե որովհետև ես հասկանում եմ, տեսնում եմ, թե երկրում ինչ է տեղի ունեցել, մարդիկ ոնց են դա գնահատում, եւ հասկանում եմ, որ մեր ժողովուրդը արդեն մի անգամ, երկու անգամ ցույց է տվել իր իմաստնությունը, եւ մեր ժողովրդի իմաստնությունը չի թույլատրի, որ տեղի ունենա նման արդյունք։ Ընդամենը։ Բայց ուժեղ Հայաստան չի եղել երբևէ իշխանության։ Ինչ եք Նախկին չի, այդ մի բանը չեք կարող։ Դե Թալանչի չեք կարող ասել։ Դե հիմա, տեսեք, ես իմ կարծիքը ձեզ հայտնեցի։ Հա, դուք կարծիքս էի հայտնում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Տեսյուն։